Հոնկոնգի քաղաք սախեմցիպո դը չինետի Սախալխո ռեսպուբլիկի սպեցիալուրի ադմինիստրացիուլի ռեգիոնի է ռոմելից, կյղնի սամխրետ սանապիրոզ եմ դեբարյովս, իսց նոբիլի ավրցելի հորիզոնտի թադա բունեբրիվի խրման ավսատ գուրիտ։ Հոնկոնգի գլովալուրի քաղաքիա, լոնդոնիսա դա Նյույորկի շեմդեք մսոպլիոշի մեսամեծ ամղան սարտաշորիսո պինանսոր ծենտրս ծարմուադգենս։ Ամ քաղաք սախեմցիպո ծամղանի կապիտալիստուրի պոստ ինդուստրիուլի էկոնոմիկա ուս ռոմելից դաբալի կադասախադեպիտա դա թավիսուպալի վաճրոբիտ խասիատ դեպա։ Հոնկոնգուրի դոլարի մսոպլիոս ռվաղ ուելազի գամող ենեբատ վալուտաս շորիսա։ Տերիտորիս ուգմարիսովան մաղալ շենոբեպս է մոտխովնա գազարդա, ռամացիս մսոպլիոշի ուելազը վերտիկալուր կալակատ ակցիա։ Հոնկոնգս էրցուլ մոսախլեզ եմ սոպլիոշի էրթերթի ուելազ է մաղալի շեմոսավալի ակս մագրամ, ամավեդրոս գանույթարեբուլի էկոնոմիկիս կյեղնեմ շորիս ուելազ է մաղալի շեմոսավլեբիս ութանասորովա։ Տերիտորի սիմցիր եմ խելի շեղուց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 ղ
წარმოადგენს.